Նոդարխադուրի Սամասոցի լարիս գամոդակիտխես կարտուլիոցնըբիս ձյուրմը սախըմցիպո այդիտի շենըբա ուկեն դատովա գուալիցիս ձյուրի ամբոպցրոմ պինասուրի մոնիտորինգի Սամսախուրս այն տերեսըպտա, ռա շեմուսավուլեպիյակուսմաստարածկարոդանգայիղոցին ապարասկև Սամասոցի լարիմ. Սա ուբարիայիմ տան խազերոմ ալից խադուրմա էրտիկ Հատուլիոցնըբիս ձևրիս դակիտխոս տավատ նատիա մոգելած է ծեստրեբոդա։ Մեմ ատ միված ոտը սուլի ինպորմացիա, չեմ միշեմ ուսավուլեպի շեսախեպ, դամատ հարգաշ չենի ատ դամատևիտի կիտխոյբերի, չեմ շեմ ուսավուլեպ տնդակավշիրեպիտ, կանսակ ուտրեպուլ ինտերեսի մատե գամոյութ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 յ Կոալիցիա կարտոլիոցնեպիս բրենդիրեպուլի մայիսուրեպիս գամբաժեպիսատպիս սաճիրոս աբաժո մոսակրեպիս գադասաղտելոտ։